Աղջիկներ ջան, ողջույն։ Որոշել եմ այսօր ձեզ ցույց տալ, թե ինչպես ենք մենք մեր գրասենյակում պատրաստում մեր խորհրդատուների օգտվողների պատվերները։ Հուսամ ձեզ ևս հետաքրքիր կլինի։ Ուրեմն մենք ապրանքները ստանում ենք արկղերով, փակ տարբերակով, բնականաբար այստեղ արդեն բացել ենք, եւ ստանում ենք երկու տարբերակով, մեկի մեջ հիմնական պատվերներ են, իսկ մյուսի մեջ ծանր կամ թափվելու հավանականություն ունեցող ապրանքները, որոնք կարող են վնասել մնացածին։ Այսպես բացում ենք հերթով եւ յուրաքանչյուր տոպրակին, ինչպես տեսնում եք, նշված է պատվիրատուի անունը, որպեսզի բնականաբար կարողանանք տարբերակել։ Ես սիրում եմ, երբ որ ամեն ինչ լինում է կարգին, սիրում դասավորված, եւ քանի որ ապրանքները գալիս են բավական երկար ճանապարհ, բնականաբար չեմ կարող դասավորված ու ուղղինել։ Ես դուրս եմ բերում ամեն ինչ, հետո քերեցիկ նորից դասավորում ու ավելացնում եմ բոլոր ապրանքները, որոնք եկել են առանձին, այսինքն սպեցենք ասեմ։ Եվ այսպես պատրաստում եմ կուպուշ բոլոր պատվերները, նույնը անում եմ նաև պատվերների հետ, և տեղավորում ենք ու սպասում ենք տերերին։ Ահա այսքանը, սաում հետաքրքիր էր, եթե հետաքրքիր էր, ամպեմը մեկնաբանություն ու գրի, նույնիսկ եթե հետաքրքիր չէր, լավ որ բոլորիս։